Նույնիսկ Քերոլի Ալիսան հայելու արտացոլանքում եւ Ալիսան հրաշքների աշխարհում հեքիաթների հիման վրա երիտասարդ բեմադրիչ Սամսոն Մովսեսյանը ստեղծել այս ներկայացումը։ Վերցրել ենք ամենահետաքրքիր կտորները երկու հեքիաթներից, այն կտորները, որոնք ինձ երեխաներին են հետաքրքիր։ 1985 թվականին Անգլիայում լույս տեսած Ալիսը հրաշքների աշխարհում գիրքը սիրված է ամբողջ աշխարհում եւ 300-ից ավելի անգամ վերահրատարակվել է։ Ալիսան հրաշքների աշխարհումը բեմադրվում է աշխարհի բազմաթիվ երկրներում ու պահանջված է աշխարհի բոլոր ազգերի երեխաների կողմից։ Օրինակ Մոսկվայում 10-ից ավելի թատրոններում հիմա էլ բեմադրվում է Ալիսան հրաշքների աշխարհում ներկայացումը։ Երևանի Հովհ.Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնում Ալիսան հրաշքների աշխարհում ներկայացումը բեմադրվել է 2002 Հեղինակ ինքը գործի ասում է, որ մենք մեծերը շատ բան կարող է չհասկանանք եւ մեզ թվա անհասկանալի, բայց երեխաների համար այդ ամենը հասկանալի է, ինչ համոզում ենք, ինչպես են երեխաները ներկայացումը դիտում ու ինչպես են կերպարները զրուցում։ Բեմադրության նկարիչը Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Անժելա Գալստյանն է, ում հաջողվել է կերպարների հանդերձանքը դարձնել հեքիաթային ու չափազանց գունեղ։ Մեծ աշխատանք է կատարել թատրոնի գլխավոր նկարիչը Անժելա Գալստյանը, իրեն շատ շնորհակալություն, որտեղ այս ամբողջ հրաշքների աշխարհը ստեղծել ենք Անժելա Գալստյանից միասին, իր շնորհիվ իր երևակայության ու միասին համագործակցելով կարողացել ենք այս երևակայական աշխարհը ստանալ։ Ներկայացման մեջ խաղում են նաև երեխաներ, ովքեր թատրոնի պրոֆեսիոնալ դերասաններ են։ Ալիսայի դերում Լեան Արեստակյանն է, ում կարծիքով Ալիսայի դերը սիրված է բոլոր երեխաների կողմից, այդ առումով հանդիսատեսի կողմից սիրո ու ջերմության պակաս դերասանուհին չի ունենում։ Շատ լավ ընթունեցին, շատ հրաշալի, և այդ ջերմությունը մենք իսկապես զգացինք բեմից։ Այս ներկայացումով Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական դրամատիկական թատրոնը Երևանից դուրս խաղում է առաջին անգամ։ Ներկայացումից Ալավերցի երեխաները հեռացան անչափ տպավորված։ Շատ լավն է, շատ հավանեցի։ Ինձ ավելի դուր եկավ, որ Ալիսան ընկավ այն հայելու մեջ ու սկսեց երազ տեսնել։ Ես շատ հավանեցի այս դինոն, ինձ շատ դուր եկավ եւ ես այս հեքիաթը նույնպես ճարտարացել էի եւ ինչ շատ դուր եկավ։ Ալիսան հայտնվել էր հայելու ծայնքում, այնտեղ շախմատի խաղաքարերն էին։ Բոլորը հավաքվեցին, լավ պարեցին, Ալիսան էլ որոշեց, որ արդեն պետք է մտածի նոր ամեն ինչ անի։ Ամեն ինչն էլ շատ գեղեցիկ էր, ինձ դուր եկավ ամեն մի մանրուք։ Մերիկ Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։